Ierusalimi Hayots Patriarchutyunը Սուրբ Ծնունդը նշում է հին տոմարով հունվարի 19-ին։ Մեկ օր առաջ հունվարի 18-ին Ierusalimi Hayots Patriarchutyan միաբանները, քահանաները եւ ժառանգավորած վարժարանի սաները Սուրբ Հակոբյանց վանքից թափորով ուղևորվել են դեպի Բեթլեհեմ։ Հինավանդույթի համաձայն աղոթքով խնկարկելով, մոմավառությամբ եւ սրբազան վայրերում կանգ առնելով նրանք հասել են Բեթլեհեմի տաճար։ Մետխեհեմում նրանց դիմավորել են քաղաքի ղեկավարությունը եւ Պաղեստինի այլ պաշտոնյաներ, որից հետո բոլորը հանդիսավոր մուտք են գործել ծննդյան տաճար, որտեղ կատարվել է հրաշափառի արարողություն։ Երեկոյան ժամերգությունից հետո ծննդյան այրում մատուցվել է ջրաքալույցի պատարագ։ Տաճարում արարողությունները շարունակվել են մինչև հաջորդ օրվա առավոտյան ժամը 6-ը։ Ռուս ուղղափառ եկեղեցին Քրիստոսի մկրտության եւ Աստվածհայտնության տոնը նշել է հունվարի 19-ին, հիմնվելով ավետարանական պատմության վրա, երբ Հիսուս մկրտվում է Հորդանանգետում Հովանես Մկրտչի ձեռքով։ Համայն Ռուսիո Կիրիլ Պատրիարքը Սուրբ Պատարագ է մատուցել եւ կատարել ջրօրհնեքի արարողություն Մոսկվայի Սուրբ Փրկիչ տաճարում։